Tatule, un hramoraz cartum în rana pare libra era spatma pe pede. Na hat capes, xan ieror daras zbihai era pocagan gorsi șteri chianchi gorsi în masin, era zgraga în tuner spunghi numai nire meciar nu. Siro mergle su, marcos papi gulot, adi patmi cionere, haios, seva spangean, irenț pache pache, dajar măridi, talinișo geni ale drugum hastate nu masin. Undera patani sirta habatum era muna de duceam, բոլոր տիպի բռնատիրությունների հանդեպ առավել ևս թուրքական։ Եվ բնավ պատահական չէր, որ Թաթուլը ընտրեց պատմաբանի մասնագիտությունը, ընդունվելով Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետը։ Առաջ ինքներով ասեմ, որ նա գրում էր բանասերություններ, և հիմա դժվարանում է ենթադրել, եթե իր խնդրություն մեզ Թաթուլը չզրովեր, ապա հետագայում գերապատվություն պատմաբանի կոչմանը կդար, թե բանասերցի, մի բանում համոզված եմ, որ կամ կդառնար Պատվելիներին ճանաչած Էդիկ Մինասյանի հարտավազ Դարբինյանի նման խորագիտակ պատմաբան և կամ բանասերս իր ժողովրդի կողմից լիարժեք ընդունվող։ Ինչ է լիներ ազնիվ Նիվիլյան զավակը կլիներ իր սիրելի ժողովրդի։ Սակայն հայ ժողովրդի տեսածուած դաշան 20-րդ դարի վերջն էր և հայոց երկնակավարում նոր արհավիճների ամպեր էին կուտակվում։ Խորհրդային անծայրացի ու հզոր կայսրությունը փլուզվում էր։ Երսիքի վրա հիմնված ազգերի սուտ եղբայրությունը վերջնականապես ճակեր էր տվել և բաժանում է հեռու չէր։ Անկախության դռները բացվել էին, բայց խորհրդային իշխանություն թեև հոգեվարքի մեջ դեռևս կար իր զենք ու զրահով և նենգությամբ։ Արցախահայերը, որ շուրջ 70 տարի տարապում էին Ադրբեջանի լեզվի տակ, ոտքի էլ իրենց ինտրովաշման պարտ ու բանջով։ Որն էլ դեմ առավ ազերների, որքան անիմաստ այնքան էլ վայրակ դիմադրությանը։ Եվ մինչ հայ ժողովուրդը օգնել Երևանում տարբերվում էր հավատի ու կասկածանքի միջև, թուրք բաշիպոսուկները գործի անցան, այն էլ վրուսխող կայսրության անտակության շարունակությամբ նրանք փորձեցին իրիսկ բնի մեջ խեղդել արցախայության ազատագրենջ ոգին։ Ազատության հրապարակում տեսնվում էին Թաթուլի հետ, զրուցում էին, սակայն ինձ երբեք չասաց, թե ինքը Արցախ է մեկնելու, այդ մասին հետո իմացա, հիշում է միայն, որ մեր մի հանդիպման ժամանակ հրապարակի հարկակից ելույթ ունեցողների կողմն այլով Թաթուլը զայրույթից գրեթե խեղդվելով ասաց. «Իրենք իրենց խաբում են, բավական չէ, այս անմեղ ժողովրդին ինչու չեն խղճում»։ Այլևս այստեղ չեմ գա։ Այդ օրվանից հետո Գետաշեն ներկնաց Թաթուլին, այլևս չտեսա։ Միայն ասպրանից ծնունդից հետո, երբ եկավ իր հայրական տունը, տեսա մեկ անգամ էլ մարդ ամսին, նրան անակնկալ հանդիպեցի նախկին հանրախանութի դիմաց։ Հարց ու փորձից հետո Թաթուլի ինձ մեկնեց մի ընդհանուր տետր, բացեցի, բանասերություններին, սակայն այդտեղ երկար չմնացինք, մտանք մետրո, գնացքում կողքորդի վստաց կարտում է յուրականչուր բանասերություն ու որև է խոսք ասում։ Ասացի տետրը թող մնա մոտս, թերթերին տպագրելու կահանցնեմ, վերադարնաս կվերադարձնեմ, չհամաձայնվեց, հասանք Շենգալի կայարան, դուրս եկանք, ասացի մտնենք իմ տուն, սակայն հրաժարվեց պատճառաբանելով, թե իր ժամանակը սուղ է ու ձեռքը խմելով ձեռքի պայուսակին ասաց, գումար եմ հայտայտել և պիտի հասցնել Գետաշեն։ Ճանապարհեցի ու գրեթե մեկ ամիս անց ապրիլի վերջին լսեցի եղերական հույժը։ Թաթուլը, որ Գետաշենցիների համար սխալական ու սխալի ոգի էր, իր կյանքի գնով աշխարհի առջև բացահայտեց օղակ օպերացիայի միացված խտացված նեգությունները, փրկության բանալի դառնալով ոչ միայն Գետաշինի, այլև նույնանուն ենթաշրջանի ճյուղերի ազգային բնակչության համար։ Եվ այսօր տարիների ընթացքում ցավով ափսոսանքով հիշում եմ Թաթուլի առած տարիները, իվերստին համոզվում, որ 26 տարիներից և ոչ մեկը նա հենց այնպես անիմաստ չի ապրել։ Այդ տարիներին ձևավորված նրա հոգեկերպ տվածքը դիմացավ դաժանություններին և հաղթանակած ցանրժորեն վերադարձավ մեզ հարազատներից ու իր սիրելի ժողովրդին, որպես կյանքը ճշմարիտ գնահատելու, հայրենի եզեր կանոնները սիրելու, ծննդավայրի ու հայրական օջախի պատիվը բարձր պահելու, բաց դաս, ահա ես խոսում եմ ու գիտեմ, որ Թաթուլը հետևում է ինձ։ Նա մեկ անգամ էլ սապացուցեց, որ հայ մարդու անձնազորությունը սահման չունի և դրվում է նրա լինել չլինելու հարցը, հարց, որ այսօր է մեր սեփական սերի պես ցավոք հետևում է մեզ։ Թաթուլը քաջ էր, անպախ ու անձնազոր, հոգով նուրբ էր, սակայն ոգին գրանիտի նման կարծր էր, մարդասեր ու ինքերասեր էր, հայրենասեր էր ու ազնիվ։ Նրա ոգին այսօր Արցախի ու մայր Հայաստանի սահմանները պաշտպանող հայ զինվորներին նոր խիզախումների տանող առաջնորդ է դարձել։ Այդպես է ու կա և գալիքն էլ նրանն է։ Թաթուլի մասին առաջինը բանասերություններ գրելով փորձում էի դրանք վերածել ինքնասպանքի հաբերի, սակայն ժամանակը
Suistăreți, vorbirea cu orstea în țară, din ce din mahe sărte smece artune în alu. Vă știți, vorbă, vă vorbirea a răzat legi din cea sunt. Asupra mea cheam cu îngură bordinii, nici pe să-l apri, mie în mine, sărtine în genu, abac, morbocă, la mai inima, pidi cărtăta, pidi aici. E care vor hoscăs, hai ați găi nero statul cărpea din masine, abă hați ca numem, vorim ceasază, ați fațiți, hazăra în cap aveline. Միշակ բանաստեղություններ թատուլի նվիրված։ Ես ուզում եմ մի բան, մի կարյակ մի տեղ կաղտան, որ Մաշկովի հարմ է այդ պահին եմ ես նկարագրել, ես ուջուր պոհենի մեջ, ասում եմ, եղդու նրնակի լեզվագը հանած, ապիտ մեջ պահած կոստույդ մահը, քոնը դարձրիր խեվարյունամած ալ գնդապետին գերելու պահը։ Ասկի մասին խոսեցի աշար այասկի, ուրեմ է թատոլը, հոգին տաճար էր սիրո, բարության, հավատի վեն էր և պրկտյան սիուն, մարմինը ամրոս խոլ խիզախության, երազներ էին ույստրդիս հորդում, աստրոմ էր որ ես աղաչում եմ, էր իմ Ույ, ես հիմա գինեմ, որ արդեն գտել է պարկո հարդյում է։ Եմ ասեմ, որ աժոն ուղակի մենք վերջացրենք, անցնենք քննարկման, ելույթի համար ձայնը տրվում է Արցախյան ազատամարտի մեր լեգենդար հերոս Կամանդոսին Արկադի Տեր-Թադևոսյան։ Ամեն մի մարդ իրենք ապրում է ստեղծում տարբեր տեսակի նետական և ոգևորվար արժեքներ։ Թատուլը 6 տարի ապրելու ժամանակ ստեղծեց այն, որ մեր տարածքում ու շատ երկրում բանակում չկա, մինակ մենք ունենք։ Այդ արժեքը մարտական ոգի է, մարտական ոգի, որ այսօր մենք դանով ապրում ենք, ամեն տարի ավելանում ու ավելանում, դրամար մենք այս խաղաղությունը, ես կապոտ երգիր կայնենք ունենք Հայաստանում, եսօր մենք եսօր 50-ամյակն ենք նշում, 50-ամյակը, 60-ամյակը, 120-ամյակը, ու ամեն անգամ ես դաս եսօր պետք հասկանանք այդ մարտական ոգին, մենք ամեն անգամ պետք սնվենք մեր բանակում, որ մեր բանակը ամենաուժեղն է մեր տարածքում, ու մի սեր ուժեղ կմնա, ու դրանով դու պետք հասկանաք, որ այդ թատուլի պես, թատուլնա մեզ այդպես դարձրեք ուժեղ, մենք կանք ու կեղնենք, շնորհակալ եմ։ Ասեմ, որ լսեցին հետարկի զրեկություններ և բնական է թեման պարզ էր, ձրիկ ուսանողներ առաջին երդին դիմում եմ ձեզ, որտև դուք մեր բավա թատուլներն եք։ Թատուլի կերպարը նրա ազգային նվիրվածությունը և հայրենասիրությունը, ամինակարևորը նրա կյանքի գործնեությունից պատմական դասեր կարել։ Իմանակ, որ մեզ վտանք սպառնալու դեպքում թատուլի նման պետք է առաջնորդվեք, առաջինը ազգային շահը գերադասելով անձնականից և մյուս խնդիրներից։ Ես անդրադառնում եմ այս հարցին և շեշտում հատկապես
վերջին մեր երկու գրողների Եվրաֆել Սարգյանի, Ռազմի Գալստյանի իրոք հայրենաբող ոգևորությունից ելնող և նաև ապագայի կա չհանդիսացող այդ պատկան դասերը, պատմական դասերը, որոնք Թատրոնի միջոցով ինքնասոր պետք է ծերտենք, իմանանք, որ ցանկացած պահի մենք պետք իրոք առաջնորդվենք Թատրոնու ոգու ամրությամբ, նրան նմանը լինենք. Քանի որ դուք պատմության ֆակուլտետի սաներ եք, պատահական չի, ընդունվել եք, շարունակում եք ձեր ուսումնառությունը պատմության ֆակուլտետում, ամենուր եք միջանցքներում եք տեսնում մեր զոհված ազատամարտիկների կերպարները, նրանց ոգին է իշխող ոչ միայն լսարաններում, այլ ամենուր եք։ Դրա համար իմ խորհուրդը ձեզ, ձեր ամենօրյա դասում մի նկատի ունեցեք Թատուլին և նրա նման միս ազատամարտիկների ուղղակի պատգամները սերտեք, իմանաք, որ առաջնահերթը հայրենիքն է և ցանկացած ժամանակ ինկատնալով դա առաջնորդվեք այդ կարևոր պատմական դասի խորհրդով։ Հիմա ուղղակի ավարտելով խոսքս ուզում եմ եզրափակեմ ասելով, որ ես հավարտանում եմ ինքս որպես Թալին աշխարհի ծնունդ, նաև ինչպես քիչ առաջ մեր սիրելի գործընկերները, և հավարտանում եմ, որ Թատուլ կա մեր կյանքում, հավարտանում եմ, որ Թալին աշխարհը նման իրոք առասպելական հերոս է ծնվել, և միաժամանակ ձեզ եմ կոչանում ցանկացած շրջանում հայոց աշխարհի նման երևելի անհատների պատմական դասերով և ավարտելով խոսքս նշեմ, որ նաև մեր ազատամարտիկներին, մեր նշանավոր նաև մարդկանց, որոնք մասնակցել են այդ ազատամարտում, ինկատում ենք, որ ամեն անգամ ձեր ներկայությունը դահլիճում իրոք մեր ուսանողությանը նոր լիցք է հաղորդում։ Շնորհակալություն եմ հայտնում Պաշտպանության նախարարությանը, Գիտությունների ազգային ակադեմիային, բոլոր մեր գործընկերներին, նաև այստեղ ներկայացված զեկուցումների հեղինակներին, բոլորին, անձամբ իմ շնորհակալությունը հայտնում և պարոն Սահակյանի, և Գալստյանի, և Հրանտ Աբրամյանի, և Իրինա Բարսեղյանի, Միսկոյ Ավանեսյանի, հետարքիր ու բովանդակալից իրոք զեկուցումների համար, մեր սիրելի Աշոտ Մերկոնյանի, նրա տպավորիչ ելույթի համար, իսկապես նաև այստեղ մեր ամենօրյա դասը նաև յուրացնող մեր ուսանողների համար։ Շնորհակալություն բոլորիցը, ես մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում և վերսերի գործընկերներին խնդրում անպայման գնանք պատմության ֆակուլտետի դեկանատ ու բաժակ բարձրացնենք և հիշենք վերսերի Թատուլին։ Ավեր, հարգելի։